Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Ռուսաստանի խաղաղապահների կողմից դիտարկվել է Լաչինի Միջանցքի թիվ մեքենակետում ռենգեն սկաների տեղադրման հնարավորությունը մտնող տրանսպորտային միջոցների զննման նպատակով։ Այս մասին ասված է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի հայտարարության մեջ։ Զանգվածային լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունը առ այն, թե իբր Արցախի Հանրապետությունում տեղակայված Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը համաձայն է ադրբեջանական մաքսային կետ տեղադրել Լաչինի Միջանցքում, իրական անությանը չի համապատասխանում։ Խաղաղապահ զորակազմի պատասխանատվության արգելված առարկաներ մուտքը չթույլատրելու նպատակով Ռուսաստանի խաղաղապահների կողմից դիտարկվել է Լաչինի Միջանցքի թիվ 1 հենակետում ռենգեն սկաների տեղադրման հնարավորությունը մտնող տրանսպորտային միջոցների զննման նպատակով։ Մերների վերահսկողությունը պլանավորվում է իրականացնել խաղաղապահ զորակազմի մասնագետների կողմից։ Ըստ այդմ կրկին շեշտում ենք, որ Լաչինի Միջանցքում ադրբեջանական հսկիչ կետ տեղակայելու մասին շրջանառվող լուրերը կեղծ են և չեն բխում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների ընդունած երակողմ հայտարարության դրույթներից, կոչ ենք անում տուրք չտալ ապատեղեկատվությանը և հետևել բացառապես պաշտոնական լրատվությանը։ Հայաստանը Ադրբեջանից առաջարկներ է ստացել խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Երևանը և Բաքուն սկսում են բանակցային գործընթացի երրորդ փուլը։ Այս մասին խորհրդարանում հայտնել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը։ Այո, իսկապես հայկական կողմը ստացել է Ադրբեջանի առաջարկները, որոնք ըստ էության պատասխանեն հայկական կողմի առաջարկներին, կարելի է ասել, որ քննարկվում է առաջարկների երրորդ փուլը։ Կարծում եմ սխալ է փաստաթուղթ անվանել այս պահին, այլ մանրամասներ չեմ կարող ներկայացնել, ասել է Աղաջանյանը, հավելելով, քանի որ մանրամասները և քննարկումները հրապարակման ենթակա չեն, չի կարող հրապարակայնացնել դրանք։ Աղաջանյանը նաև հայտնել է, որ չի բացառվում, մինչև տարեվերջ կարող է լինել Փաշինյան, Ալիև կամ երկու երկրների արտգործնախարարների մակարդակով հանդիպում։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 16-ին ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ ասել էր, որ նոյեմբերի 7-ին Վաշինգտոնում խաղաղության պայմանագրին վերաբերող տեքստը փոխանցվել ադրբեջանական կողմին, սպասում են ադրբեջանի արձագանքին։ Ակնհայտ է, որ Հայաստանի իշխանության թիվ 1 նպատակը ամեն գնով իշխանություն պահելն է, սա նորմալ է ցանկացած իշխանության համար, որը հարյուրավոր կարմիր գծեր է հատել։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է միջազգային ագետ Սուրեն Սարգսյանը։ Նա նաև նշել է, որ Արցախի հարցում Հայաստանի իշխանության դիրքորոշումը հետևյալն է. «Մոսկվա ջան, ինձ Արցախը պետք չէ, եթե քեզ պետք է, դու պահիր»։ Դրա համար է խոսվում Արցախի համար Ադրբեջանի կազմից դուրս այլ կարգավիճակի անհնարինության մասին։ Հաջորդը շատ կարևոր նրբություն է, իշխանությանը անհրաժեշտ է, որ արցախցիները մնան Արցախում, դրա համար են խոսում Արցախի բնակչության անվտանգության մասին։ Սրանով իշխանությունը 3 հարց է լուծում. հիմքեր է տալիս Մոսկվային Արցախում խաղաղապահ պահելու համար, չի վերցնում իր վրա սոցիալական լրացուցիչ պարտավորություն 100 000 արցախցու Հայաստանում տեղավորելու տեսանկյունից, լրացուցիչ 100 000-անոց ռիսկ չի ստեղծում իր իշխանության անվտանգության համար, հարկ է նկատել, որ Արցախը հանձնել ու կոմբինացիան մեր արտաքին քաղաքականության միագործ ընթացն է, որ բազմակայել է և մանրամասն մշակված, մնացածը մեկ քայլից բաղկացած տապալումների շարք են։ Իրավագիտության դոկտոր արդարադատության նախկին նախարար Գևորգ Դանիելյանի համոզմամբ տարածքներ հանձնելը նաև հանգեցրել և անխուսափելիորեն հանգեցնելու է մշակութային գենոցիդի։ Գրավյալ տարածքներում ադրբեջանցիները քրիստոնեական վանքերն ու եկեղեցիները կամ համարում են ադրբեջանական կամ լավագույն դեպքում ոչ հայկական, օրինակ ուդիներին պատկանող։ Այս համատեքստում չպետք է զարմանալ, որ վարդապետ Մխիթար Գոշ ադրբեջանցիների կողմից ներկայացվում է իբրև ադրբեջանցի, որը իր դատաստանագիրքը իբր գրել է ալբաներեն։ Վաղ ադրբեջանցիներ են համարվելու նաև բոլորային երևելիները, որոնց վիճակվել է ծնվել ու արարել հանձնված տարածքներում։ Կյանքի դրվածքն է, եթե պաշտոնապես չես հակադարձում, ապա ադրբեջանցիները ոչ միայն իրենց ավագ եղբոր թուրքերի օրինակով անարգել կյուրացնեն ձեր տարածքները և մշակութային ողջ արժեհամակարգը, այլև ագրեսոր լինելով հանդերձ հենց իրենք կպահանջեն ռեպարացիա, նշել է նա։
Վերածնվող Հայաստան կուսակցության անդամ Հայաստան Դաշինքի պատգամավորական ցուցակով առաջադրված Ռոբերտ Հայրապետյանը հայտնել է, որ չի վերցնելու իրեն հասանելիք պատգամավորական մանդատը։ Հայրապետյանը այս մասին գրել է Facebook-ի իր էջում։ Հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ դիմում եմ ներկայացրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի մանդատը չվերցնելու վերաբերյալ։ Ստեղծված իրողությունները անհամատեղելի են հավանական պատգամավորական գործունեությանս հանդեպ ունեցած պատկերացումների և առաջնային մանդատից բխող գործողությունների հանդեպ ունեցածս պատասխանատվության հետ, գրել է Հայրապետյանը։ Նա ահավելել է, որ հետագա հասարակական գործունեության մեջ անդավաճան է մնալու իր սկզբունքներին և անկախ կարգավիճակից շարունակելու է դիմադիր գործունեությունը եւ պայքարը գործող իշխանությունների դեմ, աստված պահապան Հայաստանի եւ Արցախին, գրել է նա։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը վստահեցրել է, որ ընդդիմությունը աշխատում է թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս եւ փողոցային նոր ակցիաներ իհարկե լինելու են։ Խաչատրյանը այս մասին ասել է ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում։ Արցախը եւ Հայաստանը փրկելու պարտականությունը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներինն է։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ եթե քաղաքացիները օգտագործեին իրենց բոլոր լծակները, կամ եթե մարդիկ, որոնք դժգոհություն ունեին, անսային մեր հորդորին, հավատային, որ գնում ենք էլ ավելի վատար իրավիճակի և միանային, իրավիճակը ավելի լավ կլիներ, ասել է Խաչատրյանը։ Սակայն ըստ պատգամավորի իրավիճակը անհույս չէ, դեռ հնարավոր է ամեն ինչ փրկել։ Դրա համար նա մտահոգ քաղաքացիներին կոչ է անում աջակցել ընդդիմադիր քաղաքական ուժերին, վստահեցնելով, որ իրենք աշխատում են թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս։ Քաղաքացիների մոտ դժկամություն կա, ապաթիայի զգացում կա, դա է պատճառը հավանաբար, որ նրանք, ովքեր տանը նստած են ու բողոքում են իշխանություններից, պակաս ակտիվ են իրենց աջակցությունը հայտնում մեզ, ասել է պատգամավորը։ Առադառնալով փողոցային հավանական ակցիայի մասին հարցին, նա ասել է, փողոցային նոր ակցիաները իհարկե կլինեն, իսկ թե երբ կլինեն այդ ակցիաները, պատգամավորը չի մանրամասնել։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամանուկյանին ենթադրվում է, որ հայ-քրդական հարաբերությունները ապականելու մասին մեղադրանք ներկայացվի։ Առնվազն գոնե գիտեմ, որ դրանից ավելի անհեթեթ մեղադրանք իմ նկատմամբ չի կարող լինել։ Կարող էր, օրինակ, հայ-թուրքական հարաբերություններում թշնամանք սերմանելու մեղադրանքը ներկայացվել, բայց հայ-քրդական հարաբերությունները ապականելու մասով մեղադրանքը անհիմն է, ասել է Գեղամանուկյանը։ Նա նշել է, որ որպես ՎԿ մոտ 2 ամիս առաջ հարցակվել է ազգությամբ քուրդ ազատամարտիկների Թուրքիայում հայտնվելու դեպքով տարվող քրեական գործով, հիշեցնենք, որ երկու քրդերը 2021 թվականի օգոստոսի 16-ին Ապուրինի հատել էին Արաքս գետով անցնող Հայաստանի Հանրապետության պահպանվող պետական սահմանը և հայտնվել Թուրքիայի տարածքում։ Այդ դեպքի մասին բարձրաձայնել էր նաև պատգամավոր Գեղան Մանուկյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում տեղի ունեցել Սիլվայի գործով դատական նիստը, որպես մեղադրյալներ գործով անցնում են Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և նախկին փոխվարչապետ, այժմ Հայաստան ընդդիմադիր խմբակցության պատգամավոր Արմեն Գևորքյանը։ Նախորդ մի քանի նիստերը տեղի չէին ունեցել, այս անգամ ևս նիստը հետաձգվեց։ Ինչպես հայտնի դարձավ նիստի սկզբում, Ռոբերտ Քոչարյանը ներկա չէր առողջական խնդիրների պատճառով։ Նրա փաստաբան Հովհաննես Խուդոյանը ներկայացրեց համապատասխան բժշկական տեղեկանքը։ Դատավոր Աննա Դանիբեկյանի այն հարցին, թե արդյոք հայտնի է, թե երբ նա կկարողանա ներկա գտնվել, փաստաբանը բացասական պատասխանեց։ Մեղադրող կողմին հետաքրքրում էր, թե ինչու է դատավորը իրեն թույլ տալիս որոշում ներկայացնել, Քոչարյանին թույլ տալով մեկնել արտերկիր նոյեմբերի 20-ից դեկտեմբերի 5-ը, իսկ հետո դեկտեմբերի 6-ից 13-ը, իսկ դատախազությունը այդ մասին ուշացումով է իմանում։ Փաստացի դատարանի դահլիճից դուրս որոշում ներկայացնելով զրոյացնում ենք խափանման միջոցը, սա արդեն որերորդ դեպքն է, բողոքում եմ դատարանի գործողությունների դեմ, ասել է Բաղդասարյանը։ Դանիբեկյանի պատասխան հայտարարել է, որ դատարանը պարտավոր չէ պարզաբանումներ ներկայացնել։ Եթե դատարանը բավարար է համարում հիմքերը, կարող է լուծել նաև առանց դատարանի նիստի, հաշվի առնելով հրատապությունը և արտահերթ նիստ անցկացնելու անհրաժեշտություն չի տեսնում։ Արմեն Գևորքյանի փաստաբան Լուսինե Սահակյանը դատարանին հիշեցրել է Գևորքյանին արտերկիր մեկնելու թույլտվության վերաբերյալ ներկայացված միջնորդության մասին։ Դանիբեկյանը նշել է, որ դրան դատարանը դեռ չի ծանոթացել և եթե հիմքերը բավարար
կարար լինեն, որոշում կկայացվի։ Դատախազը կրկին բողոքարկել է դատավորի գործողությունները, ինչին Դանի Բեկյանը առաջարկել է բողոքը գրավոր արտահայտել։ Դատական հաջորդ նիստը տեղի կունենա դեկտեմբերի 13-ին ժամը 13:00-ին։ Միջազգային լուրեր։ Սպիտակ տան ազգային անվտանգության գծով նախկին խորհրդական Ջոն Բոլթոնը հայտարարել է, որ պատրաստ է 2024 թվականի ընտրություններում առաջադրել իր թեկնածությունը Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում, եթե հանրապետական կուսակցությունից նախագահի գործող թեկնածուները չհրաժարվեն Թրամփից, ես պատրաստ եմ մասնակցել ընտրարշավին, գրել է նա։ Բոլթոնը Թրամփի ազգային անվտանգության գծով խորհրդական է եղել 2018-ից 19 թվականներին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Նավթի արդյունահանումից և արտահանումից Ռուսաստանի դաշնային բյուջեի եկամուտները 25%-ով նվազել են, քանի որ նավթային ընկերությունները ստիպած են մեծացնել զեղչերը Հնդկաստանում, Չինաստանում և Թուրքիայում մնացած հաճախորդների համար։ Եվրամիության կապույտ վառելիքի պահանջարկը, որը ձգտում է նվազեցնել 15%-ով, նոյեմբերին զգալիորեն ցածր է եղել վերջին 5 տարվա միջին ցուցանիշից։ Իրանում 12 մարդ կալանավորվել է երկրի ազգային անվտանգության դեմ խափանարար գործունեության և օտարերկրյա պետություններից աջակցություն ստանալու կասկածանքով։ Մարզական լուրեր։ Մադրիդի Ռեալը ցանկանում է ձեռք բերել բրազիլական Պալմեյրասի հարձակվող Էնդրիկ Ֆելիպեին։ Արքայական ակումբը 16-ամյա բրազիլացի ֆուտբոլիստի համար առաջարկել է 60 միլիոն եվրո։ Էնդրիկ Ֆելիպեին ձեռք բերելու ցանկություն ունեն նաև Փարիզյան ՊՍԺ-ն և Լոնդոնի Չելսին։ Էնդրիկ Ֆելիպեն կարող է եվրոպական ակումբի խաղացող դառնալ միայն 2024 թվականին, երբ դառնա 18 տարեկան։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ինտերը Մալթայում ընթացող հավաքի ընթացքում ընկերական խաղում 6-1 հաշվով հաղթել է Գզիրը Յունայթեդին, Մխիթարյանը գոլի հեղինակ է դարձել։ Ճապոնիայի հավաքականը մոտ էր պատմության մեջ առաջին անգամ աշխարհի առաջնության քառորդ եզրափակիչ դուրս գալուն, սակայն զիջեց Խորվաթիային 3-1 հաշվով։ Աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչում Բրազիլիան 4-1 հաշվով հաղթեց Հարավային Կորեային։ Եղանակի մասին։ Դեկտեմբերի 7-ին առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն և մառախուղ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին, Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։